երևի թե մենք սկսենք բաչիմացակ մի շարք ու այդ բաչիմացակների ներքո սկսենք լուսաբանել, թե ինչեր կարող են տեղի ունենալ, ինչպիսի գործընթացներ են տեղի ունեցել, որոնք աստիճանաբար բացահայտվում են, որոնք մեր ազգաբնակչության տեղից էլ արդեն ծանր սոցիալ-տնտեսական բեռը կկարողանային թեթևացնել։ Այսինքն պարզվում է, որ դեռևս հունիս ամսվան կներեք Շնորհակալ եմ։ Այսինքն պարզվում է, որ դեռևս հունիս ամսվանից դիմում է ներկայացվել առայն, որ անհրաժեշտ արդեն հնարավորությունը ստեղծվել է կառավարման արդյունքում, արդյունավետ կառավարման արդյունքում հետի լրացուցիչ գումարի պայմանները այնպես օգտագործել, որպեսզի ժողովրդի բնակչության համար սակագնային պլանը իջնի, ավելի հեշտացված ասած, որ ժողովրդի էլեկտրոէներգիայի միավորը ավելի էժան հաշվարկվի բնակչության համար։ Ու այդ դիմումը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ըստ էության մերժել է։ Հիմա հաշվարկային առումով ունենք կրկնապատիկից ավել գումար այս պահի դրությամբ, որը տնտեսագետների հաշվարկում մինչև տարեվերջ էլ ավելի է ավելանալու։ Այսինքն առաջի ուղերձը այն է մեր հանրությանը, որ կա հնարավորություն հետի կողմից ու առաջարկվել է հանրային ծառայությունների կարգավորման հանձնաժողովը սահմանել այնպիսի սակագնային պլան, որը նոյեմբեր ամսին նախատեսվում է նորից վերանայել, որ բնակչության համար ավելի էժան գին հաշվարկվի էլեկտրոէներգիայի համար։ Սա մեկ։ Երկրորդը ունենք այնպիսի իրավիճակ, որ մի անգամ մերժվել է, մերժումից հետո տվել են բարձաբանում, որ իբրև թե իրենք նախատեսում են հետագայում իջեցնել այդ սակագնային պլանը, դրան հաջորդում է հանրային հեռուստաընկերության ռեպորտաժը ՀՑԿ-ի աշխատակցի կողմից քաղաքականության համար պատասխանատու, ով ընդհանրապես հակառակիցն է տանում, ասում է, որ անգամ եթե նվազեցնենք հենց իրենց խոսքերով, հետագայում ավելի բարձրանալու հավանականություն կա։ Այսինքն ուղիղ կոռելացիա կա ձեր հարցի հետ, ինչպես ներկայացրեցիք։ Ինչու ենք հիմա բարձրաձայնում այս խնդիրը ու ինչեր անհրաժեշտ հիմա խոսել այս խնդրի մասին, որովհետև հիմա կրկին, ինչպես նշեցի, նախ սակագնային պլանի վերանայման հերթական ժամկետն է, երկրորդ դիմացը ձմեռ է ու հասկանալի է, որ հենց հիմա է այն անհրաժեշտ ժամանակահատվածը սակագնային պլանը վերանայելու։ Ինչպես դուք ասիք, այո, կարող են շահարկել մանիպուլյացիոն նպատակներում 26 թվականի հունիսին ընտրություններ են սպասվում, որպես տրամաբան ենք, մտահոգ քաղաքացի եմ, այստեղ կանգնած եմ։ Ում է այդ շրջանում պետք ապրիլ-մայիս ամիսների սակագնային պլանի իջեցումը, ակնհայտ է, չէ, որ փոխշահապետ իշխանության համար գործարք է ստացում, իրենք ֆինանսական առումով ինչ-որ խնայողություններ են էլի հետի շրջանակներում իրականացնելու, ինչպես դուք նշեցիք, եթե այդպիսի տեղեկատվություն է կա, որը ըստ ՀՑԿ-ի քաղաքականության մշակման պատասխանատուի կողմից հաստատվել է, որ հետագայում ավելի բարձրացում է հնարավոր, կրկնակի մեր բնակչության համար վտանգավոր թեզ է։ Ես կարծում եմ, որ մենք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներս, ընդհանրապես քաղաքացիներս, ովքեր մի փոքր ավելի մտահոգ են, մի փոքր ավելի հետաքրքրված են նմանաբնույթ հարցերով, պետք է մեր հանրությանը այս ուղերձը, այս մեսիջը հասցնենք ու սկսենք, այո, մեր հանրային պահանջը, որովհետև ի վերջո, ինչքան էլ այս իշխանությունը փորձում է չեղարկել քաղաքացիական հասարակության, հասարակական վերահսկողության կարևորագույն գործիքակազմերը, այնպիսին, ինչպիսին հանրային հաշվետվողականությունն է, այնպիսին, ինչպիսին մասնակցելիության սկզբունքի, ներառականության սկզբունքների ապահովումն է, իսկ վերջին տարիներին հստակ հետնահանջ է, այդ սկզբունքներից մեր երկրում տիրում, մենք պետք է ձեռքը պուլսի վրա պահենք, պետք է հետևողականորեն պահանջ ձևավորենք, հանրային պահանջ, որ այո, այսօրվա ստեղծված սոցիալ-տնտեսական բեռի պայմաններում անհրաժեշտ է պահանջել, որ մեր երկրի իշխանության հիմնական աղբյուրի ժողովրդի համար այս հնարավորությունից օգտվեն ու ձմռանն ընդառաջ, այո, իջեցնեն բնակչության համար սակագնային պլանը։ Տիկին Մելոյան, սա ձեզ հարցը տալիս եմ որպես սովորական քաղաքացի, ձեզ գոհացնում է վերջին ամիսների հետի մատուցած ծառայությունների որակը, նախկինում բողոքներ կային, ամիսներ առաջ երբես պետականացման գործընթացը տեղի չեն ունեցել, ծառայությունների մատուցման որակից է բողոքում իշխանությունը, դուք որպես քաղաքացի։ Այ ես այստեղ կարող եմ նաև որպես հակառակ կողմից գալ, որպես իրավաբան եւ մասնագետ պատասխանել, իմ համար շատ լրջագույն մտահոգության հարց է, որ էլի հետ պրոցեսին նայենք ինչ տեղի ունեցավ, սեփականատիրոջը ապօրինաբար
ծայրահեղ ապօրինաբար ազատազրկում են բացառապես խոսքի ազատության հիմնարար իրավունքի իրացման հիմքով, անմիջապես սկսում է մեր երկրում սեփականության իրավունքի ոտնահարում, հեծի ճակերտավոր ազգայնացման գործընթաց, որը ուղիղ համեմատական էր, կարծում եմ, անգամ այս իշխանությանը հարող եւ իրենց համակիր քաղաքացիները, եթե հարցադրում անես, կպատասխանեն, որ այո, այդպես պատժում խլում են իրենցից, հա, հեծը։ Ուղղակիորեն հետևեց գործընթացը ապօրինաբար ազգային ժողովի կողմից ծայրաստիճան հակաիրավական ընթացակարգերով, բազմաթիվ հակասահմանադրական եւ կրկին, հա, տեխնիկական խնդիրներով այդ օրենքը արագացված կարգով ընդունեցին, ինչը ասեմ, այդ արագացված կարգերն են մի հատ ուրիշ քննարկման թեմա են։ Մենք ունենք Սիգմա համակարգի հետ համագործակցություն, որը դա ընդհանրապես հակաժողովրդավարական գործընթաց է համարում, որովհետև այդ միջազգային պարտավորվածություններից բխող հանրային քննարկումներ, կագեր, ազդեցության գնահատումներ, շահագրգիռ մարմինների հետ քննարկումներ, ասեմ ավելին, անգամ արդարադատության նախարարությունը այդ նախագծին ըստ էության բացասական եզրակացություններ տվել, այնքան նկատառումներ կար մեջը նշված։ Դրանից հետո ընդունում են, դրանից հետո Տաշիր կապիտալը իդեմ սեփականատերի դիմում են Ստոկհոլմյան միջազգային արբիտրաժը բավարարում է միջանկյալ միջոցը, արբիտրաժը ասում է, որ պետությունը պետք է դադարեցնի այս հակաիրավական process-ը, դրանից հետո իրենք էլի այսինքն պետք է ժամանակավոր պաշտոնակատարը, իդեմ այն մարդու, ով հիմա հանդիսանում է, պետք է չնշանակվեր։ Ու իրենք արհամարում են միջազգային արբիտրաժային դատանի որոշումը, նշանակում են իրենց ներկայացուցչին ու մենք հայտնվում ենք սենց իրավական խութում, որովհետև հասկանում ենք, չէ, այս իշխանությունը հղում է կատարել, մի փոքր էլի մասնագիտական բացեմ, միջազգային արբիտրաժի համատեքստում մեր երկրում բոլոր այն երկրներում, ովքեր վավերացրել են կոնվենցիան անդամակցում են, հա, այս ամենին ունեն հանրային շահի գերակայության խնդիր, այսինքն մի շատ նեղ ու սպეციფიկ դեպքեր կան, երբ պետությունը միջազգային արբիտրաժի կողմից կայացված որոշումը կարող է չկատարել, հղում կատարելով հանրային շահին պետության, բայց դա շատ հիմնավոր պետք է լինի։ Ու այն դեպքում, երբ որ պետությունները ոնց որ պարոն Կարապետյանի ու Հեծի պարագայում է հղում է անում այդքան ընդհանրակման մեկնաբանման, դա ընդհանրապես ամբողջ միջազգային արբիտրաժի պրակտիկայի հակասում է ու հեղինակազրկում է այս կառույցի այս տասնամյակներում ձեռք բերած հեղինակությունը։ Հիմա մենք այս պահի դրությամբ ունենք իրավիճակ, բնականաբար ես որպես քաղաքացի ոչ միայն գոհ չեմ, որպես իրավաբան ծայրաստիճան դժգոհ եմ, որ սա հերթական իմ երկրի այսպիսի հակաօրինական ու հակաիրավական գործընթացն է, որ իմ երկրում իմ պետության քարը վրա դրված մեծ ջանքերի արդյունքում ձեռք բերված հեղինակությունը միջազգային կառույցների եւ գործընկերների առջեւ այսքան հեղինակազրկում է, որ բացառապես քաղաքական թիրախավորման հետևանքով իմ երկիրը կորցնում է գրավչականությունը դրսից նոր ներդրողների համար, որովհետև բնականաբար, հա, երբ քո Հայաստանում իրենց ազգային մեծանուն գործարար Սամվել Կարապետյանին այդ մասշտաբի մարդում ամբողջ նաև այդ թվում իր դեմքով մեզ ճանաչում են մի շարք երկրներում ապօրինաբար կալանավորում են, պատկերացնում եք ինչ որ գործարար, ով որոնողական աշխատանք է կատարում ու նպատակ ունի գալու է եւ մեր երկրում ներդրում կատարելու ոնց է վերաբերելու Հայաստանի Հանրապետությանը։ Իմ երկրում այդքան կոպտորեն խախտում են սեփականության իրավունքը, որովհետև սահմանադրությունը հստակ ունի սեփական, այո, կարող են սեփականատիրոջ սեփականության իրավունքը սահմանափակվել, բայց սահմանադրությունը հստակ դրա հիմքերը, ձևերը, ընթացակարգերը սահմանած ունի։ Եվ այս ամենը ինչ տեղի ունեցավ Հեծի հետ, որևէ կերպ այդ տրամաբանության, իրավական տրամաբանության մեջ չէր տեղավորվում։ Եվ ի վերջո, որպես քաղաքացի էլ արդեն ի նկատի ունենալով վերջին 7 տարիների ընթացքում ողջ process-ը, հա, թե ինչեր են խոստումներ են մեզ տրվել եւ ինչ է արդյունքում տեղի ունեցել, թե ինչպիսի գործընթացներ են տապալվել, բացի այն, որ լրջագույն մտահոգությունը, որ մեզ նոր աղետ է սպասում, հատկապես երբ խոսքը այսպիսի ռազմավարական օբյեկտի մասին է, հա, մենք հասկանում ենք, եթե Հեծի հետ ըստ էության գլոբալ կառավարման տապալում տեղի ունեցավ, դրա հետևանքը անկախ մեր քաղաքական դիրքորոշումներից բոլորս ենք կրելու։ Հետևաբար
պետք է կրկին, հա, այս հիմքով եւս հանրային կոնսոլիդացիա ապահովենք, փորձենք հանրային վերահսկողություն իրականացնել ու պահանջատեր լինենք մեր իրավունքներին, հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Իմ կոչն է, հորդորն է հասկանալու, որ թույլ մի տվեք ձեզ ճնշեն, թույլ մի տվեք ձեզ խեղճացնեն։ Դուք եք այս երկրում իշխանության աղբյուրը, պետական մարմինները, պաշտոնատար անձինք, իրենց գործողությունները պետք է ձեր շահով պայմանավորվեն, ոչ թե անձնական շահով, դիրքով եւ անձնական բարևոք կյանքի նպաստավոր պայմաններով։ Եղեք պահանջատեր եւ այո, մենք այսօր ուղերձ ենք հղում իջեցնելու սակագինը։ Իջեցրեք սակագինը, պետք է սա դառնա ֆլեշմոբ, պետք է դառնա հանրային պահանջ, որովհետեւ հստակ թվաբանությամբ ընթացակարգերով ապացուցում ենք, ցույց են տալիս այս մարդիկ, որ կա դրա ֆինանսական հնարավորությունը։